Ողջունում եմ ձեզ, սիրելիներ։ Մենք մեր 49-րդ չափածվա մեջ ենք եւ կրկին ու կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր հավատարիմ կերպով մասնակցում են Աստվածաշունչ ընթերցելու տարի նախաձեռնությանը։ Այս շափածվա հանձնարարությունը Տիտոսին եւ Փիլիմոնին ուղված նամակներն են, Պողոս Առաքյալի նամակները Տիտոսին եւ Փիլիմոնին, եւ Եվ ծավալով այնքան շատ չի ընթերցանությունը, բայց կարծում եմ, որ բացատրական դասերը, երկու բացատրական դասերի ուսումնասիրությունը, դիտելը և սովորելը բացատրական դասերից ձեզ խորը գիտելիքներ կփոխանցի և Աստվածաշնչի ընթերցանությունը Սուրբ Հոգով լցված ընթացք կապահովի ձեր հոգևոր կյանքում։ Հիշեք, որ ձեր հարցերը կարող եք ուղղել Էջմիածնի Էմանուել եկեղեցու պատասխաններ ծառայության Facebook-յան էջին, իսկ ձեզ շատ դուր եկած հատվածները, մեջբերումները տեղադրել այս տեսանյութի մեկնաբանություններում կամ բացատրական դասի մեկնաբանություններում։ Աղոթում ենք ձեզ համար և օրհնյալ շաբաթ ենք մաղթում։ Հաջողություն։